Մոտավորապես 20 տարի առաջ նա ասում էր, ինտերնետը կփոխի ամեն ինչ, աշխարհը կդառնա ֆանք ոճի։ Կել Նորստրոմը շվեդ տնտեսագետ է, պրոֆեսոր, նա ամբողջ աշխարհում հավաքում է միլիոնավոր մարդկանց ու պատմում հաջողության հասնելու մասին։ Տիկնեք եւ պարոնեք, ես լավ լուր ունեմ։ Այսօր կսովորեցնեմ գումար վաստակելու արվեստը։ Ես կպատմեմ գումար վաստակելու բաղադրատոմսը սկզբունքը։ Դա հզոր բանաձև է, այն կարող եք փորձել հենց այսօր, այստեղ։ Կել Նորդստրոմը համեստորեն խոստովանում է, կանխատեսել, թե ինչ կլինի վաղը, հնարավոր չէ, բայց նրանց ճանապարհը, նրա նախնի ելույթներն այսօր ապացուցում են, նա կարող է կանխատեսել ապագան։ Նրա բիզնես խորհրդատվություններն այսօր մեծ պահանջարկ ունեն աշխարհի ամենահայտնի ընկերություններում։ Ես որակավորված գուշակ եմ։ Հիմա մենք կհանենք մեր կախարդական գունդը, կհասկանանք ինչ է լինելու։ Հստակ կանխատեսել ապագան ոչ ոք չի կարող, բայց մենք կարող ենք կետերը միացնել միմյանց, հասկանալ խոշոր տրենդները։ Մարգարիտ տնտեսագետը Հայաստանը եկել World's Top Speakers-ին Armenia նախագծով, գլխավոր գործընկերը Vivas-ը MTS-ն է։ Skills-AM նախագծի նպատակը ժամանակակից top բանախոսների ու bestseller-ների հեղինակների համար Հայաստանը հարթակ դարձնելն է։ Կիել Նորդստրոմի մեսիջներն ակտուալ են նաև Հայաստանում։ Կիել, ոնց ասեմ, մենք չենք ճանաչելու այն միջավայրը, թե բիզնեսի, թե քաղաքականության, որի մեջ հիմա այսօր մենք ապրում ենք, ու գլխավոր դերը լինելու է ոչ թե բիզնեսինը, ոչ թե վաճառողինը, ոչ թե քաղաքական գործչինը, այլ սպառողինը։ Մոտ 300 մասնակիցներ եկել են, որ լսեն, ինչպես բիզնես անել, հաջողության հասնել ժամանակակից աշխարհաքաղաքական իրավիճակում, ինչ հմտություններ ունենալ, ինչպես պատրաստվել ապագային։ Մանուիրիցյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։